որպես երգ։ Սիրտս վերցրի ու դրեցի ափսեի մեջ և զարմացա, որքան քար կար իմ սրտի մեջ։ Նրանք սև էին, նրանք մութ էին գիշերի պես։ Հետո տեսա նախանձության շատ մեծ լճեր, գոռոզության հզոր գետեր, դժգոհության մեծ ալիքներ։ Հպարտության խոտն էր բուսել սրտիս վրա։ Ափսեն բռնած մտածում էի այս ամենը ում դուր կգա։ Նույնիսկ ես եմ հոգնել արդեն, ում վստահեմ սրտիս ցավը։ Եկավ Տերը, ձեռքս բռնեց, ասաց. «Ինձ տուր։ Մտածելու ոչինչ չկա, ընդամենը դու սովորիր վստահելու, Տիրոջ խոսքին հավատալու։ Եթե թույլ տաս, հոգուդ դուռը զգույշ բացեմ, սիրտդ մաքրեմ, խաղաղությամբ քեզ կլցնեմ, անհնազանդ ալիքները ես կզսպեմ, սև քարերը երբ որ մաքրեմ, սրտիդ վրա ցավ չի մնա, միայն մի բան՝ քո Տիրոջը հավատարիմ դու միշտ մնա»։ Վստահեցի ես Տիրոջս։ Թե ուր գնաց այդ ամենը, ես չգիտեմ, գիտի Տերս։ Հիմա սիրտս խաղաղված է, շատ բաներից ազատված է, Տիրոջ սերն է ինձ պարուրում և Սուրբ Հոգին ինձ խրատում։ Որքան հեշտ է ապրել այսպես, սովորեցի իմ Տիրոջս ես վստահել։ Ամեն։